Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանի հեռուստատեսության լուրերի ներթական թողարկումն ասրված ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակին ելույթը ՍԴՆ իբրև աղվանական հուշարձանային անվանում Կիրանցա ու Ոսկեպարի եկեղեցին հայկական ժողովրդական երաժշտություն ու ազգային պարը որպես զբոսաշրջային պրոդուկտ։ Արևելյան Հայաստան աերոդիեզերական մեքենաշինության շկոլա պեցվալ սիմֆոնիկ նվագախումբը Deutsche Grammophon պիտակավ ալբոմ թողարկած տարածաշրջանի առաջին նվագախումբն է։ Ընտանեկան մասունք ընձայաբերվալ մատենադարանին աջակցին Կարեմության Հայաստանը հեռուստատեսությանը։ Հունիսի 15-ին Արևմտյան Հայաստան ազգային հեռուստաընկերության եթերով ելույթ ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակ Արմինե Սահակյանը, հակեշ ներկայացնելով անցած շաբաթվա ընթացքում Արևմտյան Հայաստանի Հանրապետության շրջանակներում կատարված կարևոր իրադարձություններ։ Ինքը հյուրախոսքում անդրադարձավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության ազգային ժողովի նիստերին, մեջ բերելով Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանի, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմեն Աբրամյանին ելույթներ ազգային ժողովի կողմից առաջարկներ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության խոսնակը մեջբերելով Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի ելույթը մասնավորապես շեշտել Տիկին նախագահի առաջարկը հնարամասին թավոր քան կարևոր ԱՕՀ-ական հայոց լեզվի իմացությունը հայոց լեզվով նիստերը անցկացնելը, ինչպես նաև հիշեցրել Սևրի Դաշնագրի իմացությունը կիրառում Արևմտյան Հայաստանի Հանրապետության որպես պետության ու կառավարության կայուն կայացման հարցում։ Թեև մունք հալամ երիտասարդ կառավարությունը կումեց հալամ տարիներ պետք է գիրան վերջնական հաղթանակի հասնելի հետի, բայց մունք մեր ամենօրյա աշխատանքներով քայլ առ քայլ հասնելուն մեր չին դրյաս նպատակներ ու վերջնական հաղթանակի մեջ բերելով Արևմտյան Հայաստանի Հանրապետության Տիկին նախագահի խոսքը հյուրան ելույթում նշել Արևմտյան Հայաստանի Հանրապետության խոսնակը։ Շարունակելով ներկայացնել շփթվա անցուդարձը Արմինե Սահակյանը խոսала Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահի ելույթը Սևրի Դաշնագրի կարևորագույն դրույթների մասին ու մեջ բերելով նախագահի խոսքերը տրամասին վեր մենք պիտի թիկունք կաղնինք Սևրի Դաշնագրի իրականացման ու կյանքի կոչինքային ազգային սահմանադրության հիման իրա մենք ընտրանք նախագահ ու ինքը վավերացրալա Սևրի Դաշնագիրը Արևմտյան Հայաստան պետությունը վավերացրալա Սևրի Դաշնագիրը հետևաբար ես կարևոր իրադարձության 8-րդ տարելիցն աշուտով մունք նշելունք այդ նշանակալից իրադարձությունը։ Օգոստոսի 10-ին Սևրի Դաշնագիրը ստորագրվել նաև Սուլթանական Թուրքիայի կողմից Սուլթանի հրամանավ ու կան վիդեոներ վեր կարևոր ու նշանակալից փաստերն ու մունք կարին կօգտագործին Կիշայի օգուտ մեր Արևմտյան Հայաստանի Հանրապետության կայուն կայացման գործում։ Նախագահ պարոն Աբրամյանի ելույթից մեջ բերել Արևմտյան Հայաստանի Հանրապետության խոսնակը։ Շարունակելով ներկայացնել շփթվա անցուդարձ Արմինե Սահակյանը խոսալ նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահների հարուստ կոմից կատարված առաջարկների մասին։ Դրամաշնորհային հայտի մոդելի մեր հաստատությունների կոմից ներկայացված ծրագրերը իրականացնելի վերաբերյալ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակի ելույթի մանրամասներին կարիք ծանոթանալ հետևյալ հղումներով։ Արդեն մխրլա վախտահին Չաբաքուն Արևելյան Հայաստան Արևելյան ու հարավային շրջանն անվանում Արևմտյան Ադրբեջան։ Մեր երկիրը ներկայացնում են որպես ադրբեջանական, իսկ հայկական մշակույթը որպես աղվանական ու թուրքական, ծրամասին նշում է Արցախամշակութային ժառանգության մշտադիտարկում անկախ ակադեմիական հարթակը։ Այս համատեքստում Բաքվի մեդիա հարթակներում անդրադարձ է կատարվում նաև սահմանազատվող հատվածներում գտնվող հուշարձանային տրանս իբրև աղվանական ծագման ու հայկական կողմի վերանորոգումներով աղվանական հետքերի վերացմանը։ ՍԴՆ-ը իբրև աղվանական հուշարձանային անվանվում Կիրանցա Շենին, Սուրբ Երրորդություն ու Ոսկեպար Ասոփ Աստվածածին եկեղեցին են։ Կիրանց Շենին, Սուրբ Երրորդություն եկեղեցին տեղական կոպտատաշ քարից կառուցված 19-րդ դարի Եռանավ բազալիկ եկեղեցի է։ ՄՀ-ի իրականացումն կառույցի նախնական տեսքին ուղված ռեմոնտի գործերը հուշարձանի հիմնական առանձնատկությունը տանիքին յուրան երագրող 3.5 ամբողջական քարե սյուներն են։ Ոսկեպարի Սուրբ Աստվածածին կենտրոնագմբեթ եկեղեցին 6-րդ դարի վերջին 7-րդ դարասկզբով թվագրվող կառույցը։ Կառույցին յան արձանագրությունը չպահպանվալ, առանձնահատուկն հատկապես շինության երա արկա խաչային հորինվածքն են։ Եկեղեցին ՄՀ-ի նախատեսումը կառույցի ծածկասալերի վերանորոգման աշխատանքն են։ Անդրադարձ է կատարվել նաև երերույթի տաճարի վերանորոգման աշխատանքը, տաճարը ներկայ ծածկված որպես Արմենիան-Ադրբեջանի Շորայալի Ագին շրջանի տարածքում Արփաչայի ցեղախփին գտնվող հին թուրքական կոթող հարթակը շեշտվում 5-ից 6-րդ դարերով թվագրվող քրիստոնեական հուշարձանը ընդգրկված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային ժառանգության նախնական ցանկում ու Եվրոպան Նոստրայի ամենավտանգված մշակութային կոթողների ցանկում։ Ակադեմիական հարթակը ընդգծման Բաքվի կողմից որդեգրված քաղաքականությունը օրեցոլ ընդլայնում է յուրան աղվանականացման սահմաններ։ Յուրան մեջին ամփոփելով Արցախը ու Տիկի ու Արևելյան Հայաստանը համարյա սաղ քրիստոնեական հուշարձանն են։
Հայկական ժողովրդական երաժշտությունը ազգային պարը որպես զբոսաշրջային պրոդուկտ ներկայացնելու ուղղությամբ առաջիկայում ակտիվ աշխատանքներին իրականացնան։ Գործընթացի մեկնարկը տրվել է համագործակցության պայմանագրով։ Տուրիզմը մենակ տնտեսական բաղադրիչ չունի, այն շատ կարևոր սոցիալական, մշակութային ու նույնիսկ քաղաքական նշանակություն ունի, նշել է Տուրիզմի հայկական ֆեդերացիայի նախագահ Մեխա Կապրեսյանը ու ավելացրել զբոսաշրջության ոլորտը ունի մեծ հնարավորություն հայ ժողովրդին ամբողջ մշակութային բազմազանություն պատճաշ ներկայացնելու հետի։ Ակնկալում է վերպարային համույթների համերգներ ներառելու են տուրիստական փաթեթներում զբոսաշրջիկներին ներկայացնելով հայկական մշակույթը։ Տուրիստական ընկերությունն արդեն վաճառում է 2025 թվականին հետ նախատեսված տուրերը ու մխել է կարևոր ավեր՝ իրանք սոր հստակ գիտեն հաջորդ տարվա համերգների փառատոների մասին։ 44-օրյա կռվի հերոս Արեն Մեհրաբյանի երազանքը Հայաստան աերոդիեզերական մեքենաշինության ստեղծումն է։ Իրալ Արենի երազանքը կյանքի կոչելի հետի տղայի ծնողներն որոշան իրականացրին կրթական ծրագիր, հնարավորություն տալով շատ երիտասարդների համապատասխան ոլորտներում ստանան անվճար կրթություն։ Դասընթացներն իրականացվում են հերոսի աննկրող Արեն Մեհրաբյան հիմնադրամում։ Արեն Մեհրաբյան բարեգործական հիմնադրամը Ստեփան Գիշյան բարեգործական հիմնադրամի ամենամյա դրամաշնորհի ծրագիրի շահառուները միննա։ Ձերքն բերվել հատուկ տպիչն է երաչափ մոդելավորման դասընթացների կազմակերպման նպատակը։ Բարեգործական հիմնադրամը բացի աերոինժեներությունից իրականացնում է նաև երաչափ մոդելավորման դասընթաց։ Արևելյան Հայաստանապետական Սիմֆոնիկ նվագախումբը տարածաշրջանի Պերվի նվագախումբը նվերը ալբոմա թողարկալ աշխարհահռչակ Դոյչե գրամոֆոն պիտակավ։ Նվագախմբից հայտնում են Ազնավուրյանը խորագրավ ալբոմը նվիրված է Շարլ Ազնավուրի ստեղծագործություններին։ Նվագախումբը ներկայացնում է Ազնավուրի մշտարի երաժշտությունը փոխադրված Թավջութակի ու նվագախմբին հետի ստեղծագործությունների գործիքային տարբերակներ Սիմֆոնիկ նվագախումբը ձայնագրել է անվանի Թավջութակահարուհի Կամիլ Թոմայինի հետ, գաղափարը դիրիժոր Սերգեյ Սմբատյանինն է։ Ալբոմի մեջին տեղընճարալ Ազնավուրի հայտի ստեղծագործությունն ընդհանուր առմամբ ներառված է 15 կատարում։ Ձայնագրման գործերը կատարվել են Երևան ու Փարիզ։ Առաջիկայում ծրագրվում է ունենալ համերգային տեսագրություն, շտեղ Շարլ Ազնավուրի մի քանի թայզյա մինգել ալբոմ տեղ գտած ստեղծագործությունը ներկայացվելու են համերգային տարբերակով։ Ալբոմի ձայնագրությունը իրականացրել է տասակի գրեմիակիր հնչյունային պրոդյուսեր Քրիստոֆոր Ալդերեհով, ներկայացնում է Դոյչե գրամոֆոն ընկերությունը։ Արմատներով ջավախքա Գրիգոր Եղիազարյանը Մատենադարանին ընծայաբերել է իրան ընտանեկան մասունքը Թայզյա կտակարանը։ 1830 թվականին Էրզրումա ախալցխային նորաշենշեն գաղթած Գրիգոր Եղիազարյանին հոգևորական պապը իրան հետ փրկալ նաև հին ավետարանը։ Պապի ժառանգած կտակարանը իրան փոխանցել է մաման։ Տարիներ անց ինքը որոշում է կայացրել մասունքը հնատիպ նկարազատ ավետարանը պահտալ Մատենադարանին, որովհետև համարում ավել գիրը այդպես ավելի ապահով ու խնամված է իննեն։ Իրան առարկավ նվիրատուն ընդգծալ է հայոց ձեռագրավ հրապահոցի կարևորությունը ու կոչարալ հետևել իրան օրինակին։ Արևմտյան Հայաստանի ազգային հեռուստատեսությունը հավատարի մնալով իրան սկզբունքներին է հեռուստադիտողին շարունակում է իրան անխափան գործը թայզյա մոտեցումները։ Հունցը արդեն գիտում ենք, մեր հեռուստատեսությունը ինքնագովազդավ չի զբաղվում, իրա միջոցով հեռարձակում են հիմնականում Արևմտյան Հայաստանի պատմությանը, ներկային ու ապագային վերաբերող քաղաքական ու այլ ենթատեքստերով մինգել տարբեր խնդիրներ վերհանող թեման է։ Մունք թափանցիկ ու հասանելի ձևով ներկայացնում ենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին, կառավարության, ազգային ժողովին ու մյուս կառույցների քաղաքական անցուդարձ։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությամբ մեր հեռուստատեսության հնարավորություն ավելի են պնդում ու ընդլայնվում։ Մունք միասին ենք ուժեղ։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտի այսքան ենք նախատեսալ, շնորհակալություն շատրության հետի պնդկացիք։